Հիշում եք, որ 1996 թվականի ընտրություններին, երբ ասում էին, եթե ընդդիմությունը 100% ձայն էլ ստանա, իշխանությունը չենք տալու։ Արդյոք նույնը չի Փաշինյանի արածը, որ դեռ տվյալները չհրապարակած ինքն իրեն հայտարարեց հաղթած։ Չեմ կարող ասել նույնն էր, թե ոչ, բայց մինչև ընտրության վերջնական արդյունքների կամ նախնական ամփոփումը որևէ բան հայտարարել, ասել կարելի էր, բայց հաշվի առնելով, որ դու նաև գործադիր իշխանության տնօրենն ես, իհարկե ճիշտ չէր։ Իհարկե ճիշտ չէր, բայց մարդը վստահ էր, որ արեց, ուրեմն ինչ իմանամ։ Իհարկե, իր այդ խոսքերը աբսուրդ էր, ինքը ինչ գիտեր, հələ ընտրությունները տեղամասերը հələ հաշվարկ կենային, ինքը արդեն հայտարարեց, այդ նույնը հայտարարեց նաև 15 զինվորները, երբ որ մահացան, առավոտ կանուխ լուսը բացված, ասեց բենզին են լցել։ Դու ինչ գիտեիր, բենզին են լցել, երբ որ դեպքը գիշերն էր եղել։ Մի խոսքով ինքը ստախոս է։ Ցավը նրանում է, որ եթե մարդիկ, ինչպես ասած, սովոր են ամբողջատիրական համակարգերին, այդպես արտահայտությունները կհնչի եւ ընդունելի էլ կլինի։ Եվ կարևոր չի էլ արդեն, երբ որ մարդիկ, որ ստրուկ են կամ ստրուկատիրական համակարգում են ապրել, դրանց քվեարկությունը ընդհանրապես անարժեք է։ Երկու կողմից ճիշտ մասնիկներ կա այդ խոսքերի մեջ, բայց այդ ժողովուրդն է պիտի ցույց տա, որ այդ մարդը սխալվել է, այդ ձև չի։ Մինչև օրս չեն կարողացել ցույց տալ։ Հենց այդ բանն է աշխատում։ Հիմա մի քանի ժամ անց Նիկոլ Փաշինյանը իրեն հայտարարեց հաղթած։ Հələ հեչ բան չի եղել, ինքը իրան հաղթած կհամարի։ Ինչ էր եղել, որ հեչ բան հələ չէր եղել։ Ինչն էր պարզ։ Պարզ հեչ բան չկար, ինքն իրան հաղթած համարեց, չգիտեմ։ Բան չի հաղթած համարեց, ինչ էր ուզում դրանով ասել։ Ես եմ, գուցե թրի դեր մեկը կդրե առաջն է։ Վստահ էր իր զեղծարարության վրա, որ այդպես արտահայտվավ։ Հեչ բան պարզ չէ, ինքը արդեն իրան կշնորհավորի, հաղթանակը տարել է։ Հիմա կոպեկ չարժի մասնագետը, կոպեկ չարժի ուղեղը, զրո են բոլորը։ Կարևորը մերոնցի ցեղն է, ՔՊ-ի մասին է խոսում։ Ես աշխատել եմ հիմնարկում, որտեղ և դաշնակցական է եղել, և հայեցիական է եղել, և կոմունիստ է եղել։ Այս աստիճան ռեպրեսիա չի եղել։ Չկա այդպես բան։ Չէ, հայտարարեց, ինչ կամսի հայտարարեց, որ աթոռը պահել իր, չէ, հույս տվավ էլի, որ ընդ աչքը վախեցնե կամ բան, լրիվ։ Ընդդիմադիրի աչք է վախեցնում ընդդիմությանը, բան, ինքը ամեն ինչին ընդունակ է էլի, ամեն ինչի։ Ինչ է, մի խոսքով, ինչ չիսես դիմեք, ինչ քայլի, ստախոս կեղծարար, լիշ բը իր աթոռը չթողնա, մե ուրիշի չզինչ է, պահե, քաղցր բան է էլի։ Սխալ էր։ Ինչ իմաստ կար հայտարարել, անցար, երբ որ անցեր, եղած պարզ կերևար էլի։ Այդ իրա երևի սխալն էր։ Որ որպեսզի հա հիմի ինչ որ խնդիրներ է առաջ գալիս, էլի իրա հենց դրա ասելու հետևանքով մի կասկածում են կամ ինչ որ ասում են, ինչ էսպես է, այնպես է եղել։ Նիկոլ Փաշինյանը սուտասան մարդ է, ուրիշ ոչ մի բան։ Էդ կարամ ասեմ։ Հողերը հանձնող մարդ է։ Սխալ ա, չէ։ Ինքը չի հաղթել, ինքը իրան բան է, Սամվել Կարապետյանի ձայները սաղ գողացել ա, տարել ա։ Ինքը սաղին է զատա։